Նախ հեռվից գանք, երբ մարդը կանգնում է հայրենազրկված ժողովրդի կողքին եւ իր հնարավորությունների սահմաններում օգնում է հազարավոր մարդկանց, ոչ թե ցուցադրաբար, այլ լուռ ու գործով, ապա ակնհայտ է, որ այդ ժողովրդի հիշողության մեջ մարդը ոչ թե ներկայանում է մեղադրյալի կերպարով, այլ ժողովրդին կողքին կանգնած մարդ։ Եվ ես չեմ կարծում, որ Թևանյանը դասվում է այն մարդկանց շարքին, ով ունակ է մեր հայրենիքի նկատմամբ կատարել սարսափելի հանցագործություն։ Այդ դեպքում ի՞նչն է պատճառը, հա, այս Տեսեք, այստեղ մի հարց է առաջանում, որ դեպքը, ենթադրյալ դեպքը, որը որ տեղի է ունեցել ըստ մեր տեղեկությունների 2024 թվականին, հարց է առաջանում, արդյոք ինչու պետական իշխանությունը 2024 թվականին չձեռնարկեց վարույթ։ Այսինքն այս տրամաբանության ներքո միայն կարող ես հետևություն անել, որ այս վարույթը հարուցված է քաղաքական նպատակներով, հատկապես ընտրությունների փուլում։ Եվ այս քաղաքական վարույթի նախաձեռնումը ոչ միայն ավարտվում է սոսկ մեղադրյալի կերպարով ներկայացնելու Թևանյանին, այլ նաև ստեղծում է վախի մթնոլորտ, ինչը բավարար հիմք է արդեն իսկ տվյալ ընտրությունները չեղարկելու համար, որովհետև այս գործընթացները ուղղակիորեն ազդում են մարդկանց ազատ կամքի արտահայտման վրա։ Ահա այս է ամբողջ պատկերը այս իրադարձությունում մեր պատկերացմամբ։ Պարոն Մարտիրոսյան, դուք ասացիք, որ արցախցիների կողքին է կանգնած եղել միշտ Անդրանիկ Թևանյանը։ Ինչ նկատի ունեք, առավել ևս, որ հիմա իրեն փաստորեն դավաճանության մեջ են մեղադրում։ Բազմաթիվ հարցեր են եղել, իրավական հարցեր են եղել, որոնք կարիք են ունեցել թե խորհրդատվական առումով եւ թե իրավաբանական աջակցություն ցույց տալու առումով։ Եվ եթե հիշում եք, մենք նաև հուշագիր ենք ստորագրել առ կոնսուլ գրասենյակը Թևանյանի հետ եւ իրականացրել ենք օգնություն տարբեր բնույթի։